քվեարկությունը գաղտնի է։ Ազգային ժողովի ընտրություններին ընտրատեղամասում ընտրողին տալու են 9 քվեաթերթիկ, որոնցից յուրաքանչյուրի վրա լինելու է 1 կուսակցության կամ դաշինքի անվանում։ Ընտրողը քվեախցիկում այդ քվեաթերթիկներից ընտրելու է իր համակրած քաղաքական ուժի քվեաթերթիկը։ Այդ գործընթացը գաղտնի է։ Տեղամասում ամեն ինչ մտածված է այնպես, որ որևէ մեկը չիմանա, թե դուք ում քվեարկեցիք, թե որ կուսակցությանը կամ դաշինքին քվեարկեցիք, գիտեք միայն դուք։ Ավելին, անկախ այն հանգամանքից, թե ում և ինչպես եք խոսք տվել քվեարկել, իրականում ազատ եք ընտրելու այն ուժին, որին իրապես համակրում եք, քանի որ որևէ մեկը չի կարող իմանալ, թե ով ինչպես քվեարկեց։ Ոմանք միգուցե ձեզ ասեն, թե ինչ-որ հնարքներով կկարողանան իմանալ, ինչպես քվեարկեցիք։ Մի հավատացեք, այս ստերով փորձում են ձեզ հետ պահել անկախ քվեարկելուց։ Քվեարկության գաղտնիության խախտումը հանցագործություն է։ Անգամ եթե ընտրողը քվեարկությունը նկարելու միջոցով կամ այլ կերպ խախտի իր իսկ քվեարկության գաղտնիությունը, ապա նա կարող է 3 տարով հայտնվել բանտում կամ վճարել 700 000 դրամ տուգանք։ Հիշեք, քվեարկության գաղտնիությունը ոչ միայն իրավունք է, այլ նաև պարտականություն։ Քվեարկեք այնպես, ինչպես կցանկանաք։ Ոչ ոք չի իմանա այդ մասին։